տանես տուն, արի հայատ արա։ Աչքս կպել էր, քնած է, արա, տղա ջան, գործից եմ եկել, գայք շապշենն է եկել, արի։ Հիմա նկուղը սաղ լցված է կոյուղին, հա։ Կոյուղի է։ Կարանք մտնենք ներս։ Հա։ Ինքը ինչքան ժամանակ է այս վիճակն է։ Երևի երրորդը, չորրորդ օրն է։ Վայ։ Բա Վիոլա ջուր թաղապետարան չեն ասել ժողովուրդը։ Բոլորին զանգել ենք, ոչ մեկի պետքը չի, ոչ մեկ ոչ գա։ Ասա Էրեբունի Երևանի օրն է այսօր, տոնն է։ Գոնե Ոչ մեկ ոչ գալիս է, ոչ գնում է։ Այսօր զանգել եմ բանին, խնդրել եմ, այդ անուն ինչա։ Համայնքի ղեկավարին։ Հա։ Ասեց վաղը գանք, անպայման կանենք։ Ասեմ սա բանը ջուր, ասում է վաղը գանք կանենք։ Ինքը ոռոգման ջուր չի, կեղտաջուր է, չէ, կոյուղի։ Վայ։ Մի րոպե, աչքերս չի տենում, ակնոցներս չվեկալ է։ Ո՞րն է։ Հոտը տեսար ոնց խեղդեց։ Մենակ դու մեզ փրկես, այս մի շաբաթ, ինչ, մի ամիս է այս վիճակին է։ Բա ինչ են ասում։ Մեկը մեկի վրա է գցում։ Վիոլան ինչ է ասում։ Վիոլան ասում է մենք իրավունք չունենք, մերը դուրսն է։ Դրսից եկան այդ կոյուղին որ գնում էր։ Քչեցին, տվեցին, սաղ տրուբեկը փրթեցին ներսը։ Այն որ ասում է հունքը սարքելու փոխարեն աշկը հանին գնացին։ Դրսից եկան, փոխանակ մեր կոյուղին գնում է դեպի սենց հակառակ։ Այն կողմը գնում կոյուղին։ Ապրես, հակառակ է գնում։ Փոխանակ սենց բացեն, Անե։ խփել են շենքի ուղղությամբ դեպի ներս, իբր թե այս կան մասն է, խփել են տրուբեն ջարդել են։ Ու տենց թողը գնացել են։ Ու տենց թողը գնացել Այսօր են։ նորից զանգել են։ Այսինքն էլ իրանց այդ լուկը, այդ բանը, ջուրը չի գալիս։ Սա շենքի հիմքերի հերն էլ կանեցի։ Հա, բա հիմքերը Շամշեն ջան, հեսա չեք պատկերացնում ներսին։ Փու ֆոտը սպանեց ժողովուրդ ջան։ Ցավը տանեմ։ Մենակ զգուշ, Հա, էսի։ ես ինչով օգնեմ։ Չէ, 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 մերսի ժողովուրդ ջան։ Հա։ Իշն է։ 2 լիտր, 2 մետր ջուր է։ 2 մետր։ Դու հեսա կտեսնես։ Որ կողմ է նա։ Հակոբ, Էսյանից սկսած։ Էսյանն է, թե Էնյանն է։ Ձախով, Ձախով այդպես չես Ձախ, կարող ձախ, մենք ձախ։ արես, էլի։ Ձախ, ձախ։ Մենակ մի քիչ ներքև։ Գլուխը Ոչ, ես կոլոտ եմ։ Ախորս ասեմ, զանգում ենք։ Վայ, հոտա, վայ, էս ինչ է ժողովուրդ։ Գցում է բանի վրա։ Ամբողջ շենքի տակը էս վիճակն է, նայ։ Այս են սաղ տրուբեկի են։ Էսի մի թացակ կավանք մնամ մեջը։ Ուզում ես ես առաջ Չէ, չէ, չէ։ Վայ, էս ինչ է ժողովուրդ ջան։ Տես ինչ է կատարում։ Հեսա։ Ցավը տանեն։ Վիոլան գցում է թաղապետարան, թաղապետարանն ասում է մենք բան չունենք, քաղաքապետարանը այնտեղ է կապիկություն անում, Մեկը մեկի վրա։ մեկը մեկին։ Համ խոլերայի բունը։ Այսօր կառավարությունը առողջապահության նախարարությունը հայտարարեց, թե թազա կորոնայի վիրուս է դուրս է։ Բա էս ինչ է։ Խնդրեմ, Բա սրան ինչ անում տան Այս մարդիկ։ շենքը քանդվում է արդեն։ 9 հարկանի շենք է, չէ՞։ Հա։ Մեր Հոկտեմբերի 12-ն է։ Գիտեք, այսօր համայն հայությունը նշում է Էրեբունի Երևանի տոնը, հիմնադրման, Էրեբունի Երևանի հիմնադրման տոնը։ Ու բոլորի շուրթերից հնչում է Երևան դարձած իմ Էրեբունի երգը։ Բայց այսօր գտնվում ենք Երևան քաղաքի նոր-նոր վարչական շրջանի Վիլնյուսի փողոցի նախկին 101, այժմ արդեն 61, 9 հարկանի շենքի նկուղային հարկում, իսկ շենքի բնակիչները, ովքեր ամեն տարի մեծ ոգևորությամբ գնացել են եւ մասնակցել են Էրեբունի Երևան տոնին, այսօր մարդիկ զրկվել են դրանից, քանի որ արդեն մեկ ամիս է չեն կարողանում ոչ Վիոլա ջրից, ոչ Երևանի քաղաքապետարանից, ոչ նոր-նոր վարչական շրջանի ղեկավարի աշխատակազմից հստակ պատասխան ստանան, թե ինչ անեն, ոնց անեն, որպեսզի այս շենքը, որ կառուցվել է խորհրդային տարիների, փրկեն փլուզումից։ Փլուզում, պարզ ասում եմ, քանի որ մեկ ամսից ավելի է, կեղտաջուրը Վիոլա ջրի փնթի աշխատանքի արդյունքում վնասել են խողովակը Վիոլա ջուրը, այն որ ասում է հունքը սարքելու փոխարեն եկան աչքը հանեցին ու թողին գնացին։ Այս ամբողջ տեսնում եք հիմա, ամբողջ նկուղը լցված է կեղտաջրով, տիրում է գարշահոտ, հակասանիտարական վիճակ չհաշված, որ թուլանում է շենքի հիմքերը։ Մարդիկ, ավագ սերնդի ներկայացուցիչներ են, կյանքում այս մարդիկ միշտ մասնակցել են Էրեբունի Երևան տոնին, իրենց երեխաների հետ, իրենց թոռների հետ, բայց այսօր ստեղ չգիտեն ինչ անեն, փորձում են հարցը լուծեն, բայց իրենք այդքան հնարավորություններ չունեն։ Ժողովուրդ ջան, ե՞րբ եք վերջին անգամ մեր Վիոլա ջուր։ Այսօր։ Եվ ինչ են պատասխանել։ Մեր գործը չի թաղապետարան դիմել։ Թաղապետարան դիմում ենք, ասում է, մենք վերցրել ենք բանի, այդ ինչա, հսկողության, հիմա համայնքին կզգուշացնենք։ Համայնքը ասում է, այդ ինչա կոչվում է տանտերը։ Համատիրություն։ Համատիրությունն ասում է, ես մարդ կուղարկեմ եւ չգիտենք եւ որ թվին, այսպես մեկը մեկի վրա գցելով, էսա խնդրեմ, այս շենքը քանդվելու է, սենց մնալու է։ Լսում եք։ Ջան, էսա վիճակը։ Այնտեղ էլ է նույնը։ Գիտեմ, սաղ տեղեր են, սաղ տեղեր են նույնն է։ Կեղտաջրի է։ Տեսեք ինչա։ Որ տրուբեր փոխենք։ Էս կներեք ինձ, այս մենք մեր հաշվին ենք բոլորը փոխել։ Հա։ Ոսկե ինչ կատարվել է, մենք Մենք մեր գրպանից դրել ենք, բայց հիմա էլ չենք կարող։ Ելել են փող եմ Այս հավաքել, տրուբեկը ոնց տրուբեկներ ենք առել, ամեն ինչը առել ենք, որ փոխենք։ Մի շաբաթ սպասել ենք, որ այդ կոյուղին եկել է Վիոլան մաքրել է, ամեն օր զանգում են։ Ձեր զանգը մեզ համար շատ կարևոր է, ձայնագրվում է, եկան թարս փչեցին, տվին, հերն անիծեցին, գնացին։ Հիմա այս ամբողջ տարածքում ժողովուրդ ջան, ավելի մոտիկից նայեք, տեսեք, այս ամբողջը, որ տեսնում եք, կեղտաջուր է, այս խողովակները նոր որ կա, բնակիչները իրենք իրենց ուժերով են արել, բայց տեսեք, այստեղ նույն վիճակն է նաև մյուս տեղում, Բոլորը, բոլորը նույն ամբողջ շենքի նկուղը լցված է կեղտաջրով ու շարունակվում է լցվել։ Հարգելի Վիոլա ջուր, հարգելի Երևանի քաղաքապետարան, քաղաքապետ, հարգելի նոր-նոր վարչական շրջանի ղեկավար, այսօր հիմա պատկերացնում եմ, այնպես մի ոսկեղենիկ հայերենով կշնորհավորեք երևանցիներին Էրեբունի Երևան տոնի առթիվ, բայց հարգելի Նոր Նորքի թաղապետ, ձեր վարչական տարածքում այս շենքում տիրում է գարշահոտ հակասանիտարական վիճակ, եւ եթե խնդիրը կարճ ժամանակում չլուծվի, հավատացեք, այս շենքը դառնալու է վթարային։ Հետո ասելու եք, մենք ինչ անենք, մենք ոնց անենք։ Ձայնենք, ախպեր ջան, գումար հավաքենք, տանք այդ անտերներին, գան սարքեն։ Ինչ ասեմ, ախպեր, երեք Շենքն է ափսոս, շենքն է ափսոս, այդ ցավը տանում։ Ես այս առաջի հարկն եմ ապրում։ Իմ թոռները այս գարշահոտությունից Հենը առաջին հարկ եք ապրում, հեսա նայ, պատալոկը նայ, սա Գիտեմ, կաթում է, նայ, սա հեսա, տես, տես հեսա։ չռում ա, չռում Էս խոնավությունը ձեր վրա էլ է Մեր ազդելու։ տան մեջ է սա։ Էլ արդեն չգիտեմ, ու հրնդեղ տեսնում է ինչ ա կատարում։ 2 մետր ջուր է անդել, չես կարող անցնես, անդել ընդհանրապես։ Էդի որ դուս ա գալի դեպի արդեն փողոց, հələ նայ, շունչ։ Տես ինչ անդել։ Նստեն նայ։ Ինչ անենք, ախպեր, այս շենքը քանդվի մնանք սենց։ Ինչքան բնակիչներ է ապրում շենքում։ Դե 9 հարկ, ամեն հարկում 4 բնակարան։ Ամեն հարկում 4 բնական, ամեն բնականում էլ ամենակիչը 5 հոգի են, ամենաշատը 7-8 հոգի։ Ապրես ու երեխեքը շատ։ Բա, Արա Գագո, արի ախպերս։ Արա Գագո ջան, արի, այ ախպեր ջան, արի տենայ, ես ինչ ա մեր վիճակը, ախպեր, նստենայ։ Ասեմ վերևից է չարը։ նստեն նայ։ Արա Վիոլան, շամշան Բալիս, բալիս։ Ապեր սախ կոխել է վերև։ Բայց խիտրի վերև կոխել չի Կո կարող։ կո կո լսեն այ ոնց է լցվում։ Սա լցվում է նկուղ է, հերն անիծում է շենքի հիմքերի։ Ախպեր եկան այդ փչին ինչ արեն այդ ոչխարները տվին հերն անիծին։ Հա ոնց չես բան կանեն, կանաշեն, լուչած են, հակառակը, նրանք դեմը բացել են։ Ստեղ էս յուկը ոնց որ լցված է։ Էս յուկը չի։ Արա յուկը մեռան բացելով։ Վիոլան էս հա եկե մթամ սարքի։ Մթամ սարքել, հա։ Տավեն դե Էս հա էլի դուրս է տալի ջուրը։ Չեն մաքրի, ախպեր, չի անում։ Էսի դիտահորն է, էսի, էսա, էսա, էս էլ է։ Հեսա ցավը տանեմ, հեսա ելավ գնացեք։ Էսի Վիոլան եկե ինչ արե, ոչ բանը չի արեն։ Հանում են, հենա, նայ, չռալով է։ Դուրս է գալիս արդեն։ Դնում են այն բանը, փչում են, տալին տրուբեկի հերն անեցում են։ Հա, ասում են գործը արինք։ Գործը արինք, փախանք։ Ու գալիս են ախպեր, ամեն անգամ զանգելուց 10 օր հետո։ Էս Վիոլայի նման կեղտոտ հիմնարկ ես չեմ տեսել։ Հեսա դուրս է տալի հարազատ։ Հեսա չեմ ցավը տանեմ, ինչքան կարում է դուրս է տալի, մնացածը չռում է շենքի պատվա։ Չեն մաքրում, ախպեր, չեն անում։ Պետք է խողովակները փոխեն։ Ցավը տանեմ, ստից տարել են այնտեղ։ Հա։ Ոչ թե էթումա ներքև։ Պետք է ներքև գնա, ոնց որ առաջ ա եղել։ Ապրես, էթումա վերև կոյուղի։ Էթումա դեպի դպրոցի են կողքը։ Հալավ ջահանդամ ախպեր գոնե գան մաքրեն ցավը տանեմ, իս ինչ է, դե ասենք տես աղի ինչ ասեմ։ Հիմա համստից է տալիս դուս, համնդից։ Ամեն զանգելուց է շամշամ։ Ամեն օր զանգում ենք Վիոլա։ Ձեր զանգը ընդունված է, մեզ համար շատ կարևոր։ Copy paste արած զապիսն է, էլի։ Հա, այս չէ, զապիսը։ Ուսի ախպերս երեխեքը սաղորը սրա մեջ, պատվալն էլ դգիտես։ Տեսանք էնա։ Խեղդվում ենք արդեն։ Հա ինչ անենք, ախպեր, ում խփենք։ Ոչ թաղապետարանը, ոչ քաղաքապետարանը։ Քաղաքապետարանից նամակ եկավ, որ ձեր ահազանգը ընդունված է, տվել ենք թաղապետարան։ Թաղապետից նամակ եկավ, մենք տվել ենք համատիրության։ Արա ի՞նչն եք տվել։ Կառուցել էլի։ Կառուցելը լավ է, հələ ցավը տանեմ, արա էս աստիճանի անտեր պետք է, ասում եմ, նորից եմ ասում, քո կամերա